ողջում եմ այսօր բոլորին եւ այս աշտամունքի ժամին ովքեր որ ներկա են նրանք ովքեր առաջին անգամ են եկել նրանք միգուցե որ մի քանի անգամ են եկել եւ նաեւ ձեզ եկեղեցի Աստծո ժողովուրդ ասում եմ օրհնյալ լինեք Տիրոջ անունով մենք այսօր Տիրոջ օրհնյալ ներկայության եւ աշտամունքի մեջ ենք եկեք միասին ասենք փառք քեզ Տեր շնորհակալ ենք այսօրվա համար Սիրելի Աստծո ժողովուրդ, մենք երկու շաբաթ առաջ միասին տոնեցինք Պենտեկոստեի օրերը եւ մեզ համար մեծ ուրախություն է, հատկապես եկեղեցի, որ լցված է շնորներով, պարգևներով, մենք որ փափագում ենք, ձգտում ենք պարգևներին, եկեղեցին, որ ունի հենց այդ անունը, հա հոգեկալստական եկեղեցի, մենք իրականում ուրախանում ենք եւ ողջ իսկապես ավետարանական ընտանիքի եկեղեցիները կարծում եմ ուրախանում են իրականում այդ օրը, որովհետեւ հասկանում են, որ այդ օրը եկեղեցու ծնունդ է։ Երկու շաբաթ է արդեն անցել եւ ես երկու շաբաթ առաջ մեկ բանի մասին էի մտածում եւ խորհում էի եւ անգամ խոսում էի դրա մասին, որ Սուրբ Հոգու մկրտությունը դա վերջը չի։ Սուրբ Հոգու մկրտությունը դա մեր վերջին փափակը չի, դա սկիզբն է եւ շարունակությունն է Սուրբ Հոգու մեր կյանքերի մեջ։ Եկեք ասենք ամեն եւ ալելույա։ Եվ իրականում Պենտեկոստեի օրը վերջացավ, անցավ, բայց Սուրբ Հոգի ազնվորությունը շարունակում է մեզ հետ լինել։ Նա մեր մեջ է, նա մեր կողքին է եւ նա շարունակում է իր նուրբ աշխատանքը մեր հավատացյալներից, մեր քրիստոնյաներից հետ։ Այսօր ինչի մասին որ խոսելու եմ, վերնագրել եմ այսպես եւ կարծապես վերնագրել կարող եմ այսպես դնել, բայց կարծում եմ այս վերնագիրը ավելի մոտիկ է Սուրբ Հոգու գործելակերպի ճանապարհները, Սուրբ Հոգու գործելակերպի ճանապարհները։ Մենք մի քանի ճանապարհների մասին խոսենք, մոտավորապես 9 ճանապարհների մասին, թե ինչպես է Սուրբ Հոգին անձամբ մարդու հետ գործում, ինչպես է մոտիկանում, ինչպես է աշխատանք տանում յուրաքանչյուրի հետ։ Եվ թե մեզ համար կարևոր մի բան է Սուրբ Հոգով մկրտվելը եւ լցվելը, բայց ես ուզում եմ ասեմ, որ շատ քրիստոնյաներ իրականում գալիս են, հասնում են այստեղ, կանգնում են այս մակարդակի վրա, բայց ավելին կա, որ իսկապես քրիստոնյային խոստացված է, ավելին կա, որ իսկապես Սուրբ Հոգին անհատապես ուզում է յուրաքանչյուր հավատացյալի կյանքում անի, սակայն մենք դրա համար ավելի քիչ ենք ջանք ու եռանդ անում, որպեսզի վերցնենք դա մեր կյանքերի մեջ։ Հիսուսը մեզ իր հետևորդներին եւ նաեւ մեզ շատ կարեւոր եւ անհրաժեշտ մի խոստում տվեց։ Հիշում եք, մեկ քանի տեղեր նա ասեց, որ ես ձեզ ճշմարտությունն եմ ասում, թե լավ է, որ ես գնամ, որովհետեւ երբ որ ես գնամ, ում կուղարկեմ Մխիթարիչին, Սուրբ Հոգուն կուղարկեմ, որ ձեզ հետ կլինի։ Նույնպես է Հիսուսը մեկ ուրիշ տեղում ասում էր, որ չհեռանալ Երուսաղեմից, չէ՞։ Ինչի համար, որովհետեւ սպասեք, մինչև որ խոստումք արեք, որովհետև նա, երբ որ կգա ձեր վրա, զորություն կառնեք։ Մենք հրաշալի ձևով հասկանում ենք, որ իրականում Սուրբ Հոգու ներկայությունը շատ անհրաժեշտ է յուրաքանչյուրի համար, ով ճանաչում է Հիսուս Քրիստոսին։ Մեր խոսքով ասած, մենք կարող ենք ասել, եթե չկար Սուրբ Հոգի, եկեղեցին ոչ մի բան էր առանց Սուրբ Հոգու։ Կարծես թե այս խոսքով նա ասում է, սիրելի հավատացյալ, ոչ մի բան չձեռնարկես, չխոսես, չքարոզես, չավետարանես, չգիտեմ, եկեղեցիներ չհիմնեք, մինչև սկզբում չկա ինքը Սուրբ Հոգին։ Ես կարող եմ ասել, որ այս խոսքով նույնպես Աստված ասում էր, որ ոչ թե դուք եք ծառայություն անելու, այլ Սուրբ Հոգին է ձեր մեջ ծառայություն անելու, որովհետև ավետարանը դա Սուրբ Հոգու ծառայությունն է, հապա ոչ թե մենք մարդիկս, որ մտածում ենք կարողություն եւ զորություն ունենք Աստծուն ծառայելու։ Նույնպես 9-րդ դեպքացի 8-րդ գլխի մեջ, երբ որ խորանը պատրաստ էր, ամեն բան պատրաստ էր, երբ որ ամեն բան օծվեց, նաև Աարոնը եւ նաև շատ քահանաներ նրանք օծվեցին, որովհետեւ սա խոսում էր, որ Սուրբ Հոգին պիտի լինի, որ նրանք պատրաստ լինեն ծառայության համար։ Եթե օծությունը չլիներ, ես վստահ եմ, որ նրանց ծառայությունը երբեք Աստծուն ընդունելի չլինի, որքան գեղեցիկ լիներ խորանը, որքան շատ լավ լիներ զոհասեղան, իշխաներ զոհեր մատուցեին, բայց եթե չլիներ օծումը, եթե չլիներ հոգի, Սուրբ Հոգի, երբեք նրանց ծառայությունը Տիրոջը հաճելի չէ կարող լինել։ Հետևաբար մենք հասկանում ենք, որ իրականում Սուրբ
փոփոխ խոսումը, որ նա պիտի գար, պիտի գար եկեղեցու համար, նա պիտի մշտապես մեզ հետ լիներ, նա պիտի մեր կողքին լիներ, եւ շարունակելով մեր կողքին լիներ, նա մեր կյանքի մեջ փոփոխություն էր առաջացնելու, նա մեր կյանքի մեջ զորություն էր բերելու, նա ամեն մեջ նոր կյանք էր բերելու, նա օգնելու էր, որպեսզի մենք տիրոջը հաճելի ձևով ծառայություն անենք, տիրոջը կամքի պես ծառայություն անենք, Սուրբ Հոգին գալով է, որ ամբողջական խորը արմատական փոփոխություն պետք է անել եւ իրականում նոր ծառայություն սկսել եկեղեցու կյանքում։ Գիտեք, իրականում Հայր Աստված եւ Որդի Աստված եւ Սուրբ Հոգի Աստված ես նկատել եմ, որ այսպիսի դիրք ունեն։ Նրանք երեքը կարող են մարդու կյանքում ինչ որ բաներ անել, բայց երբեմն նրանք հենց իրենք են դառնում այն, ինչ որ իսկապես Աստված կամենում է մեր կյանքում անել։ Օրինակի համար Հիսուսը շատ անգամ մեզ տալիս է իմաստություն, Աստծո խոսքն ասում է, բայց ինքը դառնում է մեզ համար հենց ինքը իմաստուն, իմաստություն։ Նա տալիս է մեզ իմաստություն, բայց ինքն է դառնում մեզ համար իմաստություն։ Երբեմն նա մեզ ճանապարհներ է բացում, ճանապարհներ է ցույց տալի, բայց եւ Աստծո խոսքն ասում է, ես եմ ճանապարհը, նա պիտի լինի մեր կյանքի մեջ։ Այստեղ էլ մենք տեսնում ենք, որ կարևորը իրականում Սուրբ Հոգի ինչ է մեր կյանքում, ոչ թե ինչ որ բաներ, որ անում է, ինչ որ հրաշքներ անում է մեր ճանապարհին, այլ անձամբ ով է ինքը մեր կյանքում, որովհետև Աստծո նպատակը, որ Սուրբ Հոգին ուղարկեց եկեղեցու համար, ոչ թե ուղղակի հրաշքներ անելու, այլ մենք անձամբ ճանաչենք Սուրբ Հոգուն, անհատապես նրա գործը յուրաքանչյուրիս կյանքի մեջ։ Եվ նորից եմ ասում, ոչ թե ինչ որ մի բան անելն է, որ հավատացյալին կառուցում է եւ շինում է, այլ անձամբ, երբ որ նա ինքը մեզ համար լինում է ինչ որ մի բան, նա գալիս է մեր վրա, նա լցվում է մեր մեջ, նա խոսում է մեր միջոցով, նա մեր մեջ հաղթական կյանք է առաջացնում։ Եվ այսօր մենք խոսելու ենք 9 բաների մասին։ Ես նկատել եմ, որ Սուրբ Հոգուն ինչ որ վերաբերվում է, հաճախ 9 թվի հետ կապված է, հա, օրինակի համար Սուրբ Հոգու պարգևները, հա, մենք տեսնում ենք Սուրբ Հոգու պտուղները։ Այսօր նույնպես մենք խոսենք 9 կարևոր արժեքների մասին, որտեղ մենք տեսնում ենք Սուրբ Հոգին ինքը անձամբ այս 9 ճանապարհներով, այս 9 պահերով, այս 9 դավանաբանական կետերով յուրաքանչյուրիս հետ անձամբ գործ անում։ Նա ինքը անձամբ մոտենում է մեզ եւ կամենում է իսկապես, որ յուրաքանչյուրս անցնենք այս ճանապարհով, եւ այս ճանապարհով անցնելով ամեն մեկից հասցնում է հոգևոր ինչ որ մակարդակի, ինչի համար Աստված մեզ սահմանել է։ Առանց նրա, առանց Սուրբ Հոգու այս անձնական աշխատանքի ոչ մի բան չի կատարվի։ Հատկանշական է, ես ուզում եմ ասել, որ Սուրբ Հոգին ինքը այս աշխատանքը հեռվից չի անում։ Օ, մարդիկ, ապաշխարեք, մենք գիտենք, որ Աստուք խոստում շատ բաներ է ասում, եւ մենք այստեղից քարոզներ ենք լսում, ընդհանրական խոսքեր ենք լսում, բայց ես քեզ ուզում եմ ասեմ, որ իմ խոսքի նպատակը սա, որ այս 9 ճանապարհներով Սուրբ Հոգին աշխատում է մեր կյանքի մեջ, նա ինքը, Սուրբ Հոգի անձը անձամբ մոտենում է մեզ, նա ինքը գալիս է մեր կյանքում, նա մտնում է մեր մեջ, նա խոսում է մեր միջոցով, եւ նա իրականում օգտագործում է մեզ իր ծառայության համար։ Հիմա առաջին բանը, որ ուզում եմ ես ասեմ առաջին հերթին, սա է, որ Սուրբ Հոգին, Սուրբ Հոգի անձնավորությունը անձամբ մոտիկանում է մարդուն հանդիմանության համար։ Ես չեմ ասում, որ ինքը Աստծո խոսքն ասում է, որ երբ որ Սուրբ Հոգին կգա, նա ինքը կհանդիմանե աշխարհի ներքի համար։ Երբ մենք շատ անգամ ասում ենք, որ սա սխալ է, եւ սա ճիշտ է, բայց այսպես չի։ Վերջերս իհարկե ես ժողովի վերջում, երբ որ մոտիկացավ երիտասարդներից մեկին, ինչ որ խնդրի համար, երբ որ նրան խոսեցի, այս անձնավորությունը հասկացավ եւ հասկացավ, որ իրականում դա սխալ է։ Անձնապես Սուրբ Հոգին առաջին բանը, որ ինքը մեր կյանքի մեջ սկսում է նրա աշխատանքը, նա անձնապես մոտենում է քեզ, ինձ ու քեզ, ինչի համար, հանդիմանության համար։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ես խոսում եմ հանդիմանության իմաստով, ոչ թե շատերից մոտիկանում է, որդորում է, քաջալերում է, բայց առաջին բանը, որ նա մարդու մոտիկանում է, նպատակը, որ նա հանդիմանի։ Եվ նորից եմ ասում, սա դիստանցիայից չի, հեռավորությունից չի, այլ նա գալիս է քեզ մոտ, որ դու ճանաչես նրան, նա խոսում է քեզ։ Միգուցե շատերը չենք նկատել,
Եվ միգուցե մի քանի տարիներ ապաշխարելուց հետո հասկացել են, որ սա Սուրբ Հոգին է, որ մոտեցավ ինձ, բայց սա նրա աշխատանքն է, սա նրա կերպն է, նա գալիս է, բռնում է քո ձեռքից, ցույց է տալիս քո սխալը, ասում է, որ սա քո մեղքն է, եւ հանդիմանելով ուզում է, որպեսզի դու ինչ անես, ապաշխարես. Եթե շատերը կարող են նստած լինել եւ շատ մարդիկ լսել, 10 հոգիներից մարդիկ կարող են լսել Աստծո խոսքը, եւ գիտեք շատ անգամ մենք տեսնում որ այդ 10-ից մեկը ինչ արեց, ապաշխարեց։ Միգուցե այն 9-ը չզգացի, բայց այն մեկին Հիսուսը մոտիկ ասավ, այն մեկին տիրոջ հոգի մոտիկ ասավ, այն մեկին նա հանդիմանեց եւ այն մեկը իր սիրտը բացեց եւ ապաշխարություն ունեցավ։ Այն 9-ը չհասկացան ինչ կատարվեց, բայց այն մեկին, որ մոտիկացել էր Սուրբ Հոգի հանդիմանությունից հետո, մենք տեսնում ենք իրականում, որ ապաշխարություն տեղի ունեցավ։ Իրականում Սուրբ Հոգու առաջին աշխատանքը նա մոտենում է անձամ որևէ մեկին, ինչ որ մեկին, ինչ անելու, հանդիմանելու, որպեսզի նա ապաշխարի։ Նա սկսում է այդ ամեն ինչը զերոյից, աշխարհի մարդում, նա, որ միգուցե Աստուն չի ճանաչում, նա, որ հայոյի չա, նա չգիտեմ անիծող է, նա, որ վատ բաներ ասում, նա Աստուն չի ճանաչում, նա չի փնտրել Աստուն, նա չի աղոթե, չգիտեմ ինչ որ ջանք չի գործադրել, Սուրբ Հոգին մոտենում ան նրան, հենց անձամբ, այս անձնավորությունը, հրաշալի անձնավորությունը։ Եթե այսօր կան մարդիկ, որ առաջի անգամ են եկել կամ մի քանի անգամ, ես ուզում եմ ասեմ, քո կողքին մեկ կարևոր մեկը կա, Սուրբ Հոգի անձնավորությունը, նա քո կողքին է, նա խոսում է քեզ, նա հանդիմանում է եւ նպատակը, որ այսօր դու ապաշխարես եւ դառնաս Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն առաջին քայլը, որ մենք տեսնում ենք, Սուրբ Հոգու աշխատանքը անձամբ նա մոտիկանում է հանդիմանության համար։ Հովանու 16:8-ը ասում է, որ Սուրբ Հոգի նա ինքը աշխարհին կհանդիմանի մեղքի համար։ Առաջ ասենք, քանի որ մենք շատ կարևոր բաներ ունենք խոսելու։ Երկրորդ բանը, որի մասին մենք նույնպես որոշակի գիտենք, Սուրբ Հոգի երկրորդ քայլը մենք տեսնում ենք, երբ որ տվյալ մարդը զղջում է եւ ապաշխարում է, եթե ավտոմա Հիսուս Քրիստոսին, Սուրբ Հոգի անձը ինչ անում, գալիս է այս մարդու մեջ։ Անձամբ ինքը Սուրբ Հոգին ինչ անում, գալիս է այս մարդու կյանքի մեջ։ Ինչի համար է գալի այս մարդու կյանքի մեջ, որպեսզի այս մարդը ինչ անի, նոր կյանք ստանա։ Մենք իրականում գիտենք, որ կյանքը ու՞մ է չա, հոգու մեջ է։ Կյանքը Սուրբ Հոգու մեջ է։ Եվ եթե հոգին չկա մարդու մեջ, մարդու կյանքում կյանքը չի առաջանում։ Սուրբ Հոգին է գալիս մարդու կյանքի մեջ, որ նա ինչ անում, կենթանանում է իր հոգին, հոգևորապես կենթանանում է։ Հին Ուղտի մեջ Եզեկիել մարգարության մեջ 37:14 համար ասում է, ես իմ հոգին կդնեմ ձեր մեջ և դու կկենթանանաք։ Այսինքն եթե չկա Տիրոջ Հոգին մեր մեջ, մենք մի բան ենք հասկանում, որ մենք չենք կարող կենթանանալ։ Նոր կյանք, որը մենք վարդապետորեն ասում ենք ինչ, վերստին ծնոտ, Սուրբ Հոգին երկրորդ բանը, որ կամենում է մարգարականչուր մարդու կյանքում անի, երկրորդ ճանապարհը, սա է, Սուրբ Հոգի անձը, նա չի ուզում դստեվանց ինչ-որ հանդիմանեց և վերջացավ, այդ անձը կամենում է գա և բնակվի իմ ու քո մեջ, նա ինչքան մոտ ավելի, իմ ու քո մեջ, ինչի, որովհետև կյանքը նրա մեջ է, և նա ուզում է մենք լցվենք այդ կյանքով, ապրենք այդ կյանքով, և յուրաքանչյուրս այդ կյանք անձնավորության հետ, Սուրբ Հոգու անձնավորության հետ ունենանք կենթանի հաղորդակցություն, հալելույա։ Եկեք անցնենք երրորդին, երրորդ բանը, որի համար երկու շաբաթ առաջ շատեր էստեղ աղոթում էին եւ շատեր էս այսօր փորձարել են, դա Սուրբ Հոգու մկրտությունը, հա։ Գալիս է երրորդ փուլը, եւ անձամբ ինքը Սուրբ Հոգի այս վերստին ծնված մարդու վրա է իջնում։ Նայում են նույնպես ինչ որ բան, որ ոչ թե հեռվից աշխատանք, այլ անձամբ ինքը գալիս է այս մարդու վրա, եւ Սուրբ Հոգով մկրտված մարդը ինչ անում, մենք տեսնում ենք, սկսում է լեզուներ փոսել, հա, մենք տեսնում ենք զորություն առնում։ Ինչի համար է սա, որ Սուրբ Հոգին գալիս է նրա վրա, Աստծո խոսքն ասում է, ծառայության համար, որպեսզի նա գործի Տիրոջ կամքի համեմատ, որպեսզի Սուրբ Հոգու զորություն, ինչպես նաեւ
գործ կարաքիրոս մեկի 8-ն ասում, երբ որ տիրոջ հոգին կգա քո վրա, նա ինքը անձամբ կգա քո վրա, ի՞նչ կլինի, զորություն կգործես, զորություն կլինի քո կյանքի մեջ, այն ժամանակ դու կլինեք վկաներ։ Նաև երկրորդ գլխի 2:4 համարում գործում ասում է, որ նրանց վրա է այդ լեզուները, մենք տեսնում ենք, որ Սուրբ Հոգին եկել է իրականում նրանց վրա։ Եվ այստեղ ուզում եմ ավելին ասեմ, կանգնելով այստեղ, որովհետև շատերը մտածում են, որ երբ որ հասանք Սուրբ Հոգու մկրտության, մենք աղոթում ենք լեզուներով, հալելույա, մենք լեզուներով աղոթում ենք, եւ նկատում եմ, որ շատ շատերը կանգնում են հենց այս մակարդակի վրա, բավարարվելով ուղղակի լեզուներ խոսելով։ Բայց իրականում այսպես չի, որ մենք խնդրենք Աստծուց Սուրբ Հոգու մկրտություն, շնորհներ, բժշկություն, մարգարեություն եւ ոչ ուղղի իմաստով, բայց ասենք Հիսուս, այլևս դու մեզ պետք չես, Սուրբ Հոգի, այլևս դու մեզ պետք չես։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ես ասում եմ, որ իրականում ոչ թե մենք պիտի պարգևը եւ շնորհքը փնտրող լինենք, այլ մենք պարգևը եւ շնորհքը տվողին պետք է փնտրենք։ Այո, ամեն, եկեք ասենք ամեն։ Պարգևը եւ շնորհքը տվողի, որովհետեւ միգուցե մի օր պարգևները եւ շնորհները ինչ անեն, կանգնեն եւ դադարեն, բայց Սուրբ Հոգին ամեն օր նույնն է։ Նա ամեն օր նույնն է մեր մեջ եւ Աստված կամենում է ոչ թե պարզապես մենք պարգևի եւ շնորհի մեջ կանգնենք եւ ասենք մենք լեզուներով խոսում ենք, որովհետեւ Աստծո նպատակը, որ Սուրբ Հոգու պարգևը տալիս է, լոգ լեզուները խոսելը չի, այլ ինքը իր անձը հայտնի մեր մեջ, որ ամենակարող Աստծո Սուրբ Հոգին ինչ անում, բնակվում է մեր կյանքի մեջ։ Ամենակարող Աստծո Սուրբ Հոգին իմ ու քո վրա է, եւ նա գալիս է իրականում ոչ թե մենք լինենք երկու տարբեր եւ երկու առանձին մարդիկ, այլ Սուրբ Հոգին գալիս է, որ մենք մեկ լինենք, երկուսով մեկ լինենք։ Սուրբ Հոգին սկսի մեր կյանքի մեջ անել, Սուրբ Հոգին օգտագործի, Սուրբ Հոգին արտահայտվի։ Այն դեպքում, երբ որ շատ անգամ մենք ենք արտահայտում, մենք ենք խոսում, մենք ենք գործում, բայց Աստծո նպատակն է, երբ որ Հոգին գալիս է իմ ու քո վրա, սկսում է Սուրբ Հոգին արտահայտվել մեր կյանքի մեջ, Սուրբ Հոգին հրաշքներ, Սուրբ Հոգին զորություն գործել, եւ իրականում մենք կարող ենք ասել՝ Տեր, փառավորվի, որովհետեւ դու ես այստեղ երևում եւ արտահայտում։ Եկեք ասենք Փառ Տիրոջը այս ամենի համար։ Իրականում մեր շնորհքներ տվողը ինքը Սուրբ Հոգին է։ Սուրբ Հոգին ապրի մեր կյանքի մեջ, Սուրբ Հոգին արտահայտվի մեր կյանքի մեջ։ Կարևորը նա չի, թե Սուրբ Հոգին ինչպես է ներգործում մեր կյանքում, կարևորը նա չի, թե ինչպես է Սուրբ Հոգին խոսում մեր կյանքի մեջ։ Մեր խնդիրը եւ մեր դժվարությունը սա չպիտի լինի, որ մենք ուզում ենք շնորհքը եւ պարգևը, որպեսզի լեզուները խոսի։ Մեր խնդիրը եւ փափագը սա պիտի լինի, որ Սուրբ Հոգի անձնավորության մեջ ունենանք մենք կենթանի հաղորդակցություն։ Մենք հասնենք նրա, նա հասնի մեր կյանքում, նա արտահայտվի, մենք թաթախվենք նրա մեջ, մենք ներծծվենք նրա մեջ, Սուրբ Հոգին իրականում խոսի յուրաքանչյուրիս կյանքում, եւ մարդիկ ոչ թե ինձ ու քեզ տեսեն, այլ ու տեսեն Սուրբ Հոգուն մեր կյանքերի մեջ։ Մեր խոսքով մենք կարող ենք ասել, որ Սուրբ Հոգին մեր կյանքում է գալով մկրտության միջոցով, ոչ թե նպատակը սա է, որ ընդամենը մենք լեզուներ խոսելու, այլ մենք ապրենք ավելի խորը հարաբերության մեջ Սուրբ Հոգու հետ, նրա հետ ավելի խորը գնանք, որպեսզի իսկապես դա դրսևորվի եւ արտահայտվի ամեն մեր խոսքի մեջ, ամեն մեր քայլի մեջ, ամեն մեր ծառայության մեջ, որ ոչ թե այն ժամանակ մենք ինչ-որ բանում պարծենանք եւ հպարտանանք, այլ մի բան հասկանանք, որ այս ծառայությունը, որ արեց, սա Սուրբ Հոգու շնորհն է, այս գործը, որ արդյունք ունեցավ, սա Սուրբ Հոգու շնորհն է, եթե որ ես պատողներ ունեցա, սա Սուրբ Հոգու պատողն է, եթե ես ինչ-որ մի բանում հասա ինչ-որ միտեղ, սա Սուրբ Հոգու արդյունքն է, եւ իրականում մենք կարող ենք այն ժամանակ ասենք, թե դու քո նպատակին հասար, Սուրբ Հոգու անձը, նա մկրտությունով եկավ մեր վրա, պատրաստեց մեր կյանքը, պատրաստեց մեր ծառայությունը, եւ իրականում մեր կյանքի մեջ Սուրբ Հոգին փառավորվեց։ Սիրելի Աստծո ժողովուրդ, ես ուզում եմ ասեմ, որ Սուրբ Հոգու մկրտությունը սա վերջը չի, սա կանգառը չի, սա իրականում մեր կյանքի մեջ նոր թափ, նոր զորություն է, Սուրբ Հոգու անձնավորությունը գալով մեր կյանքի մեջ օգնելու է, որ մենք ավելի մեծ ծառայություններ անենք։ Գիտեք, այս 9 կետերից, որ պետք է այսօր խոսենք, այս 3-ը, որ խոսեցի, մեկ թվում է շատ հանգիստ անցել եմ, բայց որ երբ խոսելու եմ այն մյուս 6-ը կետերի մասին, եթե սա ավելի ջանք եւ եղան դա պահանջելու յուրաքանչյուրիս,
Այս երեքի համար մենք միգուցե շատ անգամ ջանք եւ երան չեն կարե։ Մենք մեղավոր էինք, Աստված մոտիկ ասավ առանց մեզ, հանդիմանեց, անձավ Սուրբ Հոգին մոտեցավ, հանդիմանեց, մենք ապաշխարեցինք։ Հետո նա մենք խոսքը ընդունեցինք, Սուրբ Հոգին եկավ մեր մեջ, վերստին ծավեցինք։ Հետո մենք աղոթքի ժամանակ, ծառայության ժամանակ ինչ արեցինք։ Հավատքով ընդունեցինք Սուրբ Հոգուն, մենք մկրտեցինք, հա։ Ինչ հրաշալի է։ Բայց գիտեք, իրականում կա մի բան, որ ես նկատում եմ, որ շատ հավատացյալներ հենց այս երեքի մեջ քայլում են, գալիս են եւ քրիստոնեության մեծ մասը գալիս են եւ այստեղ դադարում են, կանգնում են, կանգառ են անում, այս մակարդակի վրա կանգնում են։ Սակայն կա 6 ուրիշ մակարդակներ, որոնց համար ես ու դու իրականում մեծ ջանք ու երանդ ամեզանից պահանջում Աստված։ Դա միգուցե ինձ ու քեզանից պահանջի օրեր, այո, ամիսներ անգամ, միգուցե անգամ տարի պահանջի, որ իրականում մենք հասնենք թանկ այս բանին։ Եվ իրականում սրանք շատ թանկ բաներ են։ Ես որտեղ որ դու կանգնես, եթե Սուրբ Հոգով մկրտված ես, կամ տանը աղոթես, անմիջապես կշարունակես լեզուներով աղոթել։ Քեզ համար ջանք պետք չի, բայց բաներ կա, որ իրականում քեզ ջանք ու երան պահպետ, աղոթ կա պետք։ Ինչի համար? Որպեսզի սա վերես քո կյանքի մեջ, որ սա պահես քո կյանքի մեջ։ Եվ Սուրբ Հոգի անձը ինքը շարունակում է իրականում մեր աշխատանք տանել, որ ոչ թե մենք մկրտությունով բավարարվենք, այլ այս բանի համար, շարունակական 6 կետերի համար, մենք Սուրբ Հոգու այս ճանապարհի մեջ շարունակենք նրա հետն, անձամբ նրա հետ հարաբերվել եւ անձամբ նրա հետ հաղորդակցություն ունենալ։ Եկեք նայենք այդ մնացած կետերը։ 4-րդ կետը, որի մասին որ պետք է խոսենք, 4-րդ կետը, որը ջանքով է, սա Սուրբ Հոգու ներկայությունն է։ Սուրբ Հոգու ներկայությունը շատ հնարավոր է, որ հավատացյալը տարիներ շարունակ ինքը եկեղեցում լինի, պաշտոն ունենա, արքեպիսկոպոս կոչվի, չգիտեմ, Հռոմի պապ կարող է կոչվի, որը մեկին ինչ-որ բան չունեմ ասելու, չգիտեմ, ով ինչպես որ կարող է կոչվել, բայց գիտեք, շատ մի թանկ բան կա, շատ կարևոր մի բան կա, ես նկատել եմ, որ այս ամեն ինչը ունենալով, անգամ Սուրբ Հոգով մկրտված լինելով, այս մարդը անգամ պաշտոն ունենալով կարող է չհասկանա սա ինչ է նշանակում, ինչ է նշանակում Սուրբ Հոգու ներկայություն ունենալ։ Որտեղ հաճախ շատ մարդիկ աղոթում են, կամ աղոթել են, մկրտվել են Սուրբ Հոգով լեզուներով աղոթում են, բայց իրականում այդ ներկայությունը, որ շատ թանկ է եւ դժվար մի բան է իրականում ունենալ, ես ասում եմ ավելի քիչ համարտած կյանքի մեջ։ Հետաքրքիր է, որ մենք տեսնում ենք, որ Աստու ներկայությունը գալով է, որ մարդու կյանքը փոխվում է։ Ամեն Աստու ներկայությունը գալով է, որ ոչ թե քո կյանքն է փոխում, նաև արտաքնապես ուրիշների կյանքում է փոփոխություն առաջանում։ Աստու ներկայությունը գալով է, որ հրաշքներ է տեղի ունենում։ Հիսուսը երբ որ հրաշքների ծառայությունը անում էր, Ղուկաս 5:17 համար շատ տիրոջ զորությունը կար այնտեղ, չէ՞, հրաշք անելու, չէ՞, գործեր անելու, տիրոջ ներկայության զորությունը կար, տիրոջ ներկայության զորությունն էր այդ հրաշքները։ Սա մի բան է խոսում, որ առանց տիրոջ ներկայության իմ պաշտամունքը, իմ աղոթը, չգիտեմ, իմ ծառայությունը, ինչ կարող ես ասել, իմ հոգևոր կյանքը որակ չունի, արժեք չունի։ Աստծո ներկայությունն է իրականում այդ ամեն ինչին կշիռ տալի, որոշիչը փոփոխող մեր կյանքի մեջ հրաշկանողը, նորոգություն անողը, դա տիրոջ Սուրբ Հոգու կենդանի ներկայությունն է։ Մի կարևոր մի բան, որ շատ հավատացյալների կյանքում պատասխան է։ Երբեմն մենք կանգնում ենք աղոթելու, աղոթում ենք, բայց դադար դուրս ենք գալիս։ Չոր ու ցավակ դուրս ենք գալիս։ Ինչի համար, որովհետև մենք չենք բերել Աստծո ներկայությունը։ Դրա համար ջանք եւ երան մեզանից, որ պահանջում է, մենք դա չենք արել, որ իրականում Աստծո ներկայությունը կա մեր կյանքի մեջ։ Աստծո նպատակը, Սուրբ Հոգու այս ճանապարհը, չորրորդ ճանապարհը, սա է, որ ոչ թե մենք բավարարվենք լեզուներով խոսելու, այլ մենք ինչ արենք, ջան կանեն, որ ամենակարևորը Սուրբ Հոգու ներկայությունը բերենք եւ պահենք մեր կյանքերի մեջ, սիրելի Աստծո ժողով։ Սուրբ Հոգու ներկայությունը իրականում շատ քրիստոնյայի, շատ քրիստոնյաների կյանքը, շատ հավատացյալների կյանքը, ես նկատում եմ, որ կարող է ժողովում նստած լինեն 50 հոգի, 50 հոգի մարդիկ, եթե նույն ժողովի մեջ Աստծո ներկայությունը կա, բայց երեք հոգին են, այսպես զգում ես, որ ցնծում են, նրանց աչքերը փայլում է, նրանց մեջ խանդավառություն կա, նրանց մեջ ուրախություն կա, միգուցե անգամ չասեմ, որ Աստծո ներկայությունը այստեղ է, երեք հոգի, ինչի՞ համար երկու հոգի իրար կողքը նստած մարդիկ,
մեկ աստծո ներկայությունը զգում է, բայց երկրորդ աստծո ներկայությունը չի զգում։ Թեպետ ինքը գիտի, որ այդպես է, աստծո ներկայությունը այստեղ է, բայց դու մի բան եք տեսնում, որ երկուսը երեքը զգում է, բայց այն 40-ը չեն զգում։ Որքան տարբեր է, չէ՞, իրականում աստծո ներկայությունը, խոսքով ասել, որ աստված ներկա է այստեղ, բայց պարզապես զգալ ուղղակի աստծո ներկայությունը մեր կյանքերի մեջ։ Սուրբ Հոգին նա կամենում է անձամբ ինքը իր ներկայությունը քեզ հայտնի։ Նա կամենում է իսկապես իր ներկայությունը բերենք մեր կյանքերի մեջ, ոչ թե խոսքով եւ բառով եւ ընդամենը լեզուների շարքը եւ պարգեւը մենք ունենք վերջացած գնաց, հալելույա, մկրտված է, ոչ, ավելի մի դժվար չորրորդ ճանապարհ է կա։ Տեր, ես ուզում եմ անձամբ քո հետ հաղորդասեմ, քո ներկայությունը գա իմ վրա, մնա իմ վրա։ Գիտեք, իրականում ես մի բան եմ նկատել, որ երբ որ գալիս է Աստծո ներկայությունը, մենք շատ զգայուն ենք դառնում։ Մենք իրականում անգամ զանազանում ենք, որ նա ճիշտ է, որ նա սխալ։ Մենք հասկանում ենք, որ նա բարի, որ նա չար։ Սուրբ Եկնել այդպես ասում Եբրայեցի 5:14-ը կատարյալների համար, չէ, որ նրանց զգայանները վարժված են, կրթված են բարի եւ չարը իմանալու։ Հոգով նրանք քննում են, հոգով նրանք շոշափում են, որն է Աստծո կանքը, հոգով նրանք հասկանում են Կորինթացի սրտի մեջ ծածուկ ու բաներն ակա։ Մոսեսը հիշում է, երբ որ հիշում է լեռի ծանապատի մեջ երեք հոգիներ գործը Դաթան, Աբիրոնը մեղ գործեցին, չէ՞, ասում է, որ ինքը զգաց, որ Աստվածին չարում, Աստծո բարձությունը բորբոքվել է։ Նա այնտեղ չէ, նա նրանց մեջ չէ, բայց Աստծո ներկայությունը այնքան կար նրա կյանքի մեջ, այնքան զորավոր էր նրա կյանքի մեջ, որ ինչ էր անում Մովսեսը, նա ինքը զգում էր, Աստված զգում է, ուրախացավ։ Ես զգում եմ, Աստված այստեղ տխրում է ինչ-որ մեղքի համար, ես զգում եմ, Աստված բարկացավ, Աստծո ներկայությունը ինչ անում, մեզ զգայուն է դարձնում իր կանքին, մեզ զգայուն է դարձնում, թե իրականում ինչ Աստված զգում, ինչ Աստված տեսնում։ Եվ հաճախ նկատում եմ, շատ քրիստոնյաներ շատ հեշտ կարող են սխալվել, բայց անգամ չզգան, որ ինչ Աստված կամենում։ Այսօր Աստված հաճելու է դրա մեջ մնալ։ Սա ինչն է խոսում, որ շատ քրիստոնյաներ իրականում չունեն այդ հոգու պտուղները, որ նրանք իրականում չունեն Աստծո ներկայությունը իրանց կյանքի մեջ։ Պակասում է Աստծո ներկայությունը իրանց կյանքի մեջ։ Աստծո մարդկանցից մեկը, հստակ Կատրին Կուլմանը, հրաշալի մի խոսք էր ասում, հիշում եմ, ասում է, երբ որ դու շատ աղոթքի մեջ ես լինում, շարունակում ես աղոթքի մեջ լինել, գիտես ինչ է ասում, ասում է, քո հոգին դառնում է գերզգոն։ Քո հոգի գերզգոն ա դառնում, դու իրականում հասկանում ես, քո հոգին զգում ա, ինչն ա Աստծո կամքը, դու հասկանում ես, որ սա Աստծո հաճությունը չի, սա Աստծո կամքը չի, դու հեռանում ես դրանից, բայց երբ որ իրականում պակասում ա Աստծո ներկայությունը, ինչու շատ քրիստոնյաներ քիչ ա սերը, ինչու պակասում ա խաղաղությունը, ինչու պակասում ա ուրախությունը, ահա մենք Հիսուսին ունենք, բայց տխուր ա, ուրախություն չկա։ Ինչն ա իրականում պատճառը, որ այս պտուղները չկան, որովհետև ինքը իրականում Սուրբ Հոգի նրա ներկայությունը պակասում ա մեր կյանքերի մեջ։ Սիրելի, մենք կարող ենք լավը լինել, մենք կարող ենք լավը լինել, մենք կարող ենք սեր ունենալ, մենք կարող ենք խաղաղություն ունենալ, ոչ, ես քեզ ասեմ, չեն կարող ունենալ։ Մարմնի պտուղը ուրիշ է, սա Սուրբ Հոգու պտուղն ա, երբ որ իրականում Պողոսն ասում է, այլևս ես չեմ ապրում, հապա Քրիստոսը ապրում, նա իրականում հասկանում էր, որ սա Քրիստոսի բնությունն է, նրա ներկայությունն է, որ իրականում իր մեջ ապրելով նա կարողանում է սիրել, նա կարողանում է ներել, նա կարողանում է խաղաղություն ունենալ։ Եթե Սուրբ Հոգին չի հասել ինձ ու քեզ, նրա ներկայությունը չի եկել իմ ու քո կյանքի մեջ, ով պիտի արտահայտվի։ Շատերն ասում են, պիտի սիրես, ասում են, պիտի խաղաղություն ունենաս, չի կարա այս մարդը ոչ սիրի, ո՞նց խաղաղություն ունենա, ո՞նց համբերա տալինի, չէ՞ որ դա Սուրբ Հոգու պտուղն ա, չէ՞ որ ինքը իր ներկայությունը պիտի գա, եւ Սուրբ Հոգին ինքը արտահայտի։ Ես սա շատ լավ ա գիտեք իրականում, որովհետեւ Սուրբ Հոգու գալու նպատակը սա չի, որ մեզ ավելի լավը դարձնի, այն ասում ա գա եւ ինքը ապրի մեր մեր սիրելիները, դա ինքը արտահայտվի, Աստված ինքը արտահայտվի իմ ու քո կյանքի մեջ, իր պտուղը, իր երկությունը, իր բնությունը արտահայտվի իմ ու քո կյանքի մեջ։ Երբեք չմտածես, որ դու կհասնես ինչ որ չգիտեմ լավ վիճակի մեջ, լավ մակարդակի մեջ, ոչ, դու չես հասնի, դու կհոգնես, դրա համար Տերն ասում է, սպասեք, թե հոգին կգա ձեր վրա, նրա ներկայությունը կգա, որովհետև նա պիտի գա նորոգություն անի, նա պիտի գա փոխի, նա պիտի գա իրականում մեր կյանքի մեջ զորություն բերի, եթե նա չգա,
մենք դա դարկնենք։ Եթե չակ նա չկա, մենք կխոսենք, մենք կարտայթենք, մենք կանենք, բայց երբեք Սուրբ Հոգին մեր կյանքի մեջ որևէ բան չի անի։ Իրականում նա ուզում է, որ գա, նրա ներկայությունը գա մեր կյանքի մեջ եւ նրա ներկայությունը առաջնորդի մեր կյանքի մեջ։ Սուրբ Հոգու պատողները հաջորդ բանը, որ այս տեսքերի մեջ ուզում եմ ասեմ, առաջինը նա մեր զգացողությունն է իսկապես բարձրացնում։ Երկրորդը նա մեր մեջ պատողներն է աճեցնում։ Սուրբ Հոգու պատողները, Սուրբ Հոգու ներկայությունը, երբ որ գալիս է մեր մեջ, հոգևոր աճ է տեղի ունենում ժողովուրդը։ Պատողները սկսում են աճել։ Իրականում սկսում է Սուրբ Հոգին արտահայտվել մեր կյանքի մեջ։ Ոչ թե մենք ենք արտահայտում, այլ Սուրբ Հոգին է արտահայտվում մեր կյանքի մեջ։ Առաջինը, որ իրականում ես ասեցի, հոգևոր զգացողություն, երկրորդ նպատակը, որ պատողները աճեն մեր կյանքի մեջ։ Եթե քո կյանքի մեջ չի արտահայտվում Սուրբ Հոգու պատողները, ես ուզում եմ ասեմ, ետ նայի, որովհետև Սուրբ Հոգու ներկայությունը պակաս քո կյանքի մեջ։ Սուրբ Հոգու ներկայությունը դադարել քո կյանքի մեջ։ Դու գալիս ես, դու լինում ես ժողովրդի մեջ, դու լեզուներով ապոթում ես, բայց թանկ մի բան, որի համար ես ու դու ջանք ու եղան պետք է գործադրենք, նրա ներկայությունը վերենք, մենք տեսնում ենք, որ Սուրբ Հոգու ներկայությունը պակասում է իմ ու քո կյանքի մեջ։ Հաջորդ բանը, որ ուզում եմ ասեմ, Սուրբ Հոգու ներկայությունը, երբ որ գալիս է մեր կյանքի մեջ, նա սկսում է առաջնորդել։ Հինգերորդ բանը, որ Սուրբ Հոգի անձը ուզում է նորից մեր կյանքի մեջ մտերմություն անել, շարունակել մեր կյանքի մեջ գործել, նա անձամբ մոտիկանամես, սա է որ առաջնորդի յուրաքանչյուրիս կյանքը, ամեն ժողովուրդը, առաջնորդի մեր կյանքը, ներկայությունից հետո կատարում ա սենց մի բան, երբ որ դու պատուղը աճում ա, հոգևոր ինչ-որ մի հասակ ես ունենում քո կյանքի մեջ, Սուրբ Հոգին ինքը անձամբ սկսում ա առաջնորդել ինձ և քեզ։ Արդյոք մենք ուզում ենք իրականում Սուրբ Հոգու առաջնորդությունը մեր կյանքերի մեջ։ Ո՞ր է Սուրբ Հոգին առաջնորդում մեզ։ Սուրբ Հոգի անձը ներկա է եւ նրա ներկայությունը առաջնորդում է մեզ կարևոր նպատակի համար։ Ինչի համար է առաջնորդում։ Որտեղ է առաջնորդում։ Գիտեք Աստծո խոսքն ասում է Հովանու 16:13-ում, որ նա մեզ պիտի առաջնորդի ճշմարտության մեջ, ճշմարտության մեջ։ Նա առաջնորդում է դեպի ճիշտը։ Որքան անգամ ես ու դու կանգնում ենք ճամփաբաժնին, հա շատ խնդիրների առջև, եւ մենք չենք իմանում որ ճանապարհն է ճիշտ։ Ասենք 18-րդ ճանապարհը։ Այս 18-ից ո՞ր մեկն է ճիշտ։ Ո՞ր մեկը անենք, որ ճիշտ լինի։ Զգում եք, որ իրականում առաջնորդության պակասություն կա։ Բայց իրենից, երբ որ գալիս է Աստծո ներկայությունը մեր կյանքի մեջ, նա սկսում է առաջնորդել մեր կյանքը, նա սկսում է առաջնորդել հավատացյալի կյանքը, նա սկսում է ցույց տալ ճիշտ ճանապարհը, նա քեզ ճիշտ ընտրության առջև է կանգնում, նա քեզ բերում է ճշմարտության մեջ, եւ իրականում դու հասկանում ես, որ այս 18-ից այս 17-ը ի՞նչ է, սխալ է, սա մեղք է, բայց այս մեկն է, որ ճիշտ է, եւ դա Սուրբ Հոգին է ինքը առաջնորդում այդ միակ ճանապարհի մեջ, հալելույա, ինչ հրաշալի է, որ Սուրբ Հոգին գալիս է մեր կյանքի մեջ եւ սկսում է առաջնորդել։ Շատ քրիստոնյաներ իրականում չեն հասկանում ինչ է նշանակում առաջնորդել։ Գիտեն խոսքով, որ Սուրբ Հոգին պիտի առաջնորդել, բայց նրանք չեն ըզգում, որ այդ ներկայությունը իրենց մեջ է եւ այդ ներկայությունը իրականում տանում է դեպի ճշմարտությանը, բարում է իրաց կյանքը, վերցնում է իրաց կյանքը, առաջնորդում է իրաց կյանքը եւ նա տանում է դեպի ուր, դեպի արդարությունը, դեպի սրբությունը, մեղքից հեռու։ Դրա համար Աստծո խոսքը Գաղատացից 5-ի մեջ ասում է, եթե հոգով ինչ անեն, առաջնորդվենք, եթե Սուրբ Հոգին մեր մեջ է, նրա ներկայությունը մեր մեջ է, եթե այդ հոգիով առաջնորդվենք, ինչ կլինի, մենք այլևս մեղք չենք անի, չէ՞, մեղքը պիտի սպանվի, մեղքը պիտի դադարի, եւ այլևս ով պիտի գործի, Սուրբ Հոգու առաջնորդությունը պիտի գործի, Սուրբ Հոգին ինքը անձամբ գալիս է, քո ձեռքից բռնում է եւ ինքը տանում է դեպի ճիշտը, դեպի ճշմարտության մեջ եւ ասում է, սա քեզ համար լավ է, սա քեզ համար բարի է, սա քեզ համար փրկություն է, սա քեզ համար օշնություն է, եւ ես կամենում եմ, որ դու գնաս այս միակ ճանապարհով, հալելույա, ես խոսում եմ Սուրբ Հոգու մասին, Սուրբ Հոգու անձի, նրա աշխատանքի, նրա ճանապարհների մասին, որ նա մկրտությունից հետո կամենում է, որ մեր անձամբ նրա ներկայությունը լինի, անձամբ նրա ներկայությունը առաջնորդի եւ նրա ներկայությունը տանի մեզ դեպի սրբություն։ Հաջորդ բանը, որ ուզում եմ ասեմ, 6-րդը, նա խոսում է մեր միջից։
Ինչ հրաշալի բան է, չէ՞։ Սուրբ Հոգի խոսում է իմ ու քո միջից։ Նա խոսում է իմ ու քո բերանով։ Տարբեր տեղեր մենք տեսնում ենք, որ ավետարաններում, թե Մարկոս ավետարանում, թե Մատթեոսում Հիսուսն ասաց, որ երբ որ դժվարությունների առաջ կանգնեք, մի մտածեք, որովհետև կա մեկը ձեր մեջ, որ ինչ կանի, կխոսի, կխոսի ձեր բերանով։ Սուրբ Հոգին խոսում է մեր միջոցով, մենք մի բան ենք հասկանում, որ երբ որ նա վերցնում է մեր լեզուն, սա նշանակում է, որ մեր լեզուն հնազանդ է Աստծո։ Մտածել եք, թե արդյոք ինչն է հնազանդությունը։ Իրականում ես շատ անգամ մտածել եմ, ինչն է հնազանդությունը։ Այսինքն, եթե այդ մարդու անդամները արդեն Աստծո ձեռքերի մեջ է, սա նշանակում է, որ այս մարդը հնազանդ է Աստծո ամեն ժողովուրդ։ Եթե իմ ձեռքերը, իմ ոտքերը, իմ բերանը, իմ լեզուն Աստծո ձեռքերի մեջ է, արդեն հնազանդ է Աստծո։ Հրեմյացի 5-ի մեջ ասում է, որ ձեր անդամները նայեք, որ մեղքին չծառայեն եւ չհնազանդվեն մեղքին։ Բայց եթե մեր անդամները Սուրբ Հոգու ձեռքի մեջ է, եթե մեր լեզուն Սուրբ Հոգին ավերծրե, ես մի բան կարող եմ ասեմ, շնորհավորում եմ քեզ, ուրեմն դու հասել ես հնազանդության։ Մենք շատերս փորձում ենք հնազանդվել զորով, ոնց անեն, որ Աստծո կանքանեն։ Սիրելիս, երբ որ Սուրբ Հոգին վերցնում է քեզ, նրա ներկայությունը գալիս է քո ջան, երբ որ նա առաջնորդում է, նա սկսում է վերցնել անգամ ինչը՝ քո լեզուն, քո ձեռքերը, քո շուրթերը, քո ոտքերը, եւ նա իրականում սկսում է առաջնորդել քո կյանքը։ Ինչ հրաշալի է, երբ որ Սուրբ Հոգին խոսում է մեր բերանով։ Հակոբոսը 3-րդ գլխի մեջ, երբ որ խոսում է շատ մեծ բաների մասին, որոնք առաջնորդում են լեզվով, նա օրինակ վերեց, հիշում եք, նավը եւ նավավարը եւ նաեւ ղեկը, եւ ասեց, որ իրականում ղեկավարը տանում է կարծես ճիշտ տեղում այդ նավը։ Եվ ես խոսել եմ նախկինում դրա մասին, որ ղեկավարը, նավավարը ով է, ինքը Սուրբ Հոգին է, ղեկը դա մեր լեզուն է, եւ նավն էլ իրականում մենք ենք, երբ որ մենք կարողանում ենք մեր լեզուն հանձնել Սուրբ Հոգու ձեռքերի մեջ, մենք մի բան իմանանք, որ նա կարող է խոսել մեր լեզուն միջոցով։ Լեզուների խոսալու մասին չի, թեև մկրտությունը, լեզուներ խոսելը, սա նույնպես խորհրդապատկեր էր այն բանի, որ ես վերցնելով քո լեզուն, օգտագործելով քո լեզուն, ես կամենում եմ ամեն բան վերցնել իմ ձեռքերի մեջ, եւ անգամ մեր լեզուն պետք է հնազանդվի Սուրբ Հոգուն։ Եկեք ասենք ալելույա եւ ամեն։ Այսինքն Սուրբ Հոգին տիրում է քո լեզվի, Սուրբ Հոգին խոսում է քո բերանով, անձամբ ինքը արտահայտվում է քո միջից։ Ոչ միայն ինքը ներկայ է, ոչ միայն ինքը առաջնորդում է, նաև Սուրբ Հոգին անձամբ խոսում է քո լեզվով եւ քո բերանով։ Զգացել ես արդյոք, որ Սուրբ Հոգին քո բերանով խոսել է։ Զգացել ես, որ Սուրբ Հոգին էր խոսած, դու չզգացիր, թե ինչպես խոսած, բայց հանձնվելով նրան Սուրբ Հոգին հրաշալի բաներ խոսեց քո միջոցով։ Երբ որ ամեն մեր անդամները նրա ձեռքի մեջ է, նա գիտի ինչպես օգտագործի, նա գիտի ինչպես ծառայեցնի, թող իրականում նա տիրի մեր վրա, եւ սա է իրական հաղթությունը, որ մեր լեզուն ծառայում է Տիրոջը, հնազանդ է Տիրոջը, եւ Սուրբ Հոգին խոսում է մեր բերանով եւ մեր լեզվով։ Թող իրականում Սուրբ Հոգի անձը հասնի մեր խոսքին, հասնի մեր լեզվին։ Հալելույա Տիրոջը։ Հաջորդ բանը, որ ուզում եմ ասեմ, ժամանակի առումով խոսենք 7-րդի մասին, որ Սուրբ Հոգի լեցվում է մեր մեջ։ Մկրտությունը սա վերջը չի։ Ինչ լավ, հալելույա, մենք մկրտվեցինք։ Ես մտածում եմ անցած անգամ, որ մկրտությունը, երբ որ լինում է մեր կյանքի մեջ, այո, սա ծառայության համար է, բայց երբ որ Սուրբ Հոգին է լցվում մեր մեջ, սա մեր կյանքի փոփոխության համար է, սա մեր կյանքի նորոգության համար է։ Աստծո խոսքը ասում է, որ մենք ինչ կանենք, զորությունից զորություն եւ ինչից հարկից հարկ պիտի գնանք։ Մենք չենք կանգնել հոգեորապես ինչ որ տեղում եւ դադարել ենք, ոչ, մեզանից ամեն մեկը Աստծո խոսքը Եփեսացի 5:18-ում ինչ ասում, լցվեցեք Սուրբ Հոգիով, լցվեցեք Սուրբ Հոգով, լցվեցեք զորությունով, որովհետև մեր առջև կան նորից խնդիրներ, դժվարություններ, մեր կյանքում կարող են լինել խնդիրներ, եւ Սուրբ Հոգով լցվելով է, որ մենք հոգեորապես ինչ ենք անում, զորոգվում ենք, փոփոխության ենք ենթարկվում, զորությունից զորություն ենք գնում, հարկից հարկ ենք գնում, եւ նորից եմ ասում, միգուցե մկրտված լինելով մենք որևէ տեղ կանգնենք եւ լեզուներով շարունակենք աղոթելու առանց ջանքի,
բայց Սուրբ Հոգու լեցուցման համար ես եւ դու իրականում պիտի ճամփանենք, պիտի աղոթենք շարունակ, խթրենք Տիրոջը։ Տեր, ես ուզում եմ, որ դու անձամբ այսօր ինձ հետ հաղորդացես, այսօր ինձ Սուրբ Հոգով լցրես, ես ուզում եմ շարունակ լցվեմ, որովհետեւ ես չեմ ուզում գամ եկեղեցին նստեմ եւ ուղղակի ռեզուներով տտտ աղոթեմ եւ գնամ։ Չէ, ես ուզում եմ նոր զորություն, ես ուզում եմ նոր լեցուցում, ես ուզում եմ նորոգություն, ես ուզում եմ փոփոխություն, ես ուզում եմ Հոգի Աստծո Հոգին անձամբ ինքս Սուրբ Հոգի ազդարը գա ինձ կյանքի մեջ, լցվի ինձ կյանքի մեջ, որ ես փորձարեմ նորից այս անձնավորությունը եւ հասկանամ, որ ամենուր կարող եմ ես ուրախ լինեմ, ամենուր կարող եմ զորավոր լինեմ, ամենուր կարող եմ ավետարանի ծառայության համար քարոզեմ, վկայեմ, ավետարանություն անեմ, վկա լինեմ իրականում իրավը, որովհետեւ դա մի օր չէ, որ վերջացավ, ես պիտի շարունակեմ լցվելու ու ես իրականում պիտի ծառայեմ եւ գործիք լինեմ Սուրբ Հոգու համար։ Իրականում ես ուզում եմ, որ դու այս բաների համար կանգնես, ջան քանես, եթե պահանջում ա քեզ համար օր, ամիս, տարի, բայց Տեր, ես ուզում եմ լցվեմ, որովհետեւ Սուրբ Հոգով լցված հավատացյալներ են, որ հաղթություն պիտի ունենա, հաղթություն աշխարհի եւ հաղթություն մեղքի նկատմամբ։ Եկեք ասենք հալելույա Տիրոջը։ Լցվելով դու իրականում պարուրվում ես, թաթախվում ես Սուրբ Հոգու մեջ։ Գիտես, Սուրբ Հոգի խոսեց այստեղ, որ սա նման է մի բանի, երբ որ մենք մտնում ենք ջուրը, դա այական չի ծովն է, թե որտեղ, ես երբ որ դու մտնում ես ջուրը եւ դուրս ես գալի, ամբողջությամբ քո մարմինը թացած, ամբողջությամբ դու թրջված ես, դու նույն ազնվորություն ես, բայց գիտես, քեզ ծածկող այդ շերտը ի՞նչն է, ջուրն է, չէ՞, առաջին բանը, որ երևում այդ ջուրն է, Սուրբ Հոգին իրականում կամենում է մեզ թաթախի մեջ, որ ոչ թե մենք Երևան, այլ Սուրբ Հոգին Երևան, լցնի մեզ Սուրբ Հոգին, թաթախի մեզ իրա մեջ, եւ այն ժամանակ, երբ որ ինչ-որ մի բան լինում է, մարդիկ Աստծուն տեսնեն մեզ վրա, Սուրբ Հոգուն տեսնեն մեզ վրա, նրան փառավոր է, եւ ասեն իրականում փառավոր է եւ ոչնյալ է այն Հոգին, որ քո վրա է, փառավորվի Աստծո անունը, թող Սուրբ Հոգին լցնի մեզ։ Հաջորդ բանը 8-րդը, թեև այս ամենի մասին կարելի է մանրամասն, բայց ես ուզում եմ վերջացնեմ 9 կետերը։ 8-րդը սա հաղորդակցությունն է։ Գիտես, վերստին ծնունդը դա չի նշանակում, որ վերջացավ գնաց, մենք վերստին ծնվեցինք, կյանքը մեր մեջն է, վերջացավ գնաց։ Եթե փորձենք այդ կյանքը օրինակի համար դնենք այս բաժակի մեջ եւ փակենք, գիտես, այդ կյանքը չի շարունակի կյանք ունենալ։ Ես ուզում եմ ասեմ, որ վերստին ծնունդը վերջը չի, դա ստարտն է, մեկնարկն է կյանքի, այն պիտի շարունակի աճել, այն պիտի շարունակի շարունակություն ունենա։ Մենք հաճախ միգուցե դե մասին ենք օրինակ վերում, բայց այսօր էլ մեր մեջ շատ մարդիկ կան, որոնք տկարացել են, որոնք աշխարհի մեջ են։ Ինչ է, եթե մարդը վերստին ծնվեց, նա չի կարող աշխարհ գնալ ժողովրդ, չի կարող հեռանալ Աստծո, կարող հնարավոր է, հնարավոր է, գիտեք ինչի համար, գիտեք ինչն է պատճառը, որովհետև նրա մեջ կյանք չշարունակես աճել եւ մեծանալ։ Այս կետը, որ ես քեզ ուզում եմ ասեմ, սա կյանքը դա հաղորդակցության մեջ է, եկեք ասենք ամեն, կյանքը դա հաղորդակցության մեջ է։ Գիտեք, բացած անգամ է հիշեցի սա, միգուցե օրինակ է, այսպես ամեն արարածների մեջ իրականում այսպես է, հայրս հիշում եմ փոքրիկ շուն էր վերել տղայիս համար, շատ լավ կարոտ է, շատ լավ շուն է եւ շատ աշխույժ է, սիրտս կպել է, շատ սիրեցի, մի քանի օր կերակրեցի, մի քանի օր ջուր խմեցի, տալիս է, զովաշ չէի պահում ժողովրդը, եւ գիտեք, մի քանի օր հետո այս շունը սատկեց։ Շատ եմ մտածել իրականում ինչի համար այսպես տեղի ունեցավա, ամեն բանի մեջ տեսնում էի աշխուժությունը, բայց գիտեք, իրականում մտածեցի, որ չկար իր նմանը, որ այս շունը նրա հետ հաղորդակցություն ունի, հաշկում ունենա։ Իրականում քեզ ուզում եմ ասեմ, որ կյանքը սիրելիս երեխայինը դա հաղորդակցության մեջ է, դա շատ երակուրի, շատ բաների մեջ չի, այլ Աստծո հետ հաղորդակցության մեջ է, եկեք ասենք ամեն այս խոսքի, պիտի իրականում հոգու հետ հաղորդակցության մեջ, առանց այդ հոգու հաղորդակցության կյանք չկա մեր մեջ, հնարավոր չէ այդ կյանք աճի, դա մի օր չէ, որ վերստին ծնվեցին վերջացավ, այս կյանք ամենուր պիտի զարգանա մեր մեջ, ամենուր պիտի աճի, եւ ո՞նց, եթե ոչ Սուրբ Հոգու հետ հաղորդակցության մեջ, եկեք ասենք լավ, հալելույա եւ ամեն, Սուրբ Հոգու հետ հաղորդակցության մեջ է, որ մեր կյանքը աճում է, մեր կյանքը զարգանում է, եւ իրականում եթե այդ պորտալարի միջոցով մենք այդ կյանքի Տիրոջ հետ կապված չենք, երբեք չի կարող կյանքը շարունակել։ Այն մի օր կդադարի, Հիսուսն էր ասում էր, որ ճյուղը ին վրա հաստատված պիտի լինի, որ ինչ անի, իր վրա, իր մեջ կյանք ունենա։ Առանց նրա վրա հաստատված, առանց նրա այդ
հաղորդակցություն ունենալու անհնարին է կյանք ունենալ։ Դրա համար Աստծո խոսքն ասում է 2-րդ Կորինթացի 13:13, որ այլ Աստուծերը Հիսուս Քրիստոսի շնորհիվ երեկեք միասին ասեք՝ Սուրբ Հոգու հաղորդակցությունը, սա շատ կարևոր է։ Սուրբ Հոգու հաղորդակցությունը, եթե ո՞ւմ եք կյանքը կանգնել այսօր, Սուրբ Հոգու հաղորդակցությունը ձեր ամենքի հետ լինի։ Հալելույա, հալելույա, ժողովուրդ։ Սուրբ Հոգու հաղորդակցությունը, սա շատ կարևոր բան է։ Կյանքը Սուրբ Հոգու հաղորդակցության հետ է, կյանքը նրա հետ հաղորդակցության մեջ է, նրա հետ, երբ որ նա հաղորդակցում է, նա խոսում է մեր հետ, նա, ինչպես ասեցի, մեր միջոցով է խոսում, մենք պատասխանում ենք կյանքի մեջ, որովհետև հաղորդակցության մեջ խավար չկա, այլ մենք ապրում ենք կյանքի լույսի մեջ, Սուրբ Հոգու մեջ, և Սուրբ Հոգին իրականում առաջնորդում է մեր կյանքը։ Եթե իրականում մեզանից ամեն մեկը հաղորդակցություն ունենա, հաղորդակցությունը խոսում է նրա մասին, որ մեզանից ամեն մեկը արդեն իրոջ կյանքի մեջ ենք, հալելույա։ Հաղորդակցությունն է պայմանավորվում մեր կյանք ունենալը, հաղորդակցությունն է որոշում հոգևոր կյանք ունենալը, եւ նպատակը, երբ որ Տերը կանչում է մեզ Սուրբ Հոգու հաղորդակցության, ես ու դու կարող ենք ասել, որ կյանք ունենանք Քրիստոսի մեջ, հալելույա։ Իդեք այս անձնավորությունը շատ լավ գիտեք, անցած անգամ էլ հիշեցի, Ժիրայր կարծեմ Անթափյան է մեր Ամերիկայից է գալիս, վերջապես չեմ հիշում, որ նահանգիծ էր երականչի, շատ հետաքրքիր անձնավորություն, երկու լավ բան եմ, շատ լավ բան եմ կարծեմ, երկու լավ բան եմ հիշում, առաջին բանը, որ հետաքրքիր զարմանալի բան էր, որ այս անձնավորությունը Հռոմեացիս թուղթ է այսպես, բացի անգիր ասել, առանց որևէ կարգի, սրա մասին չեմ ուզում ասել։ Երկրորդ բանը, գիտեք, այս անձնարությունը մի բան էր ասում, որ այսօր էլ շատ կարևոր է, այսօր էլ շատ անհրաժեշտ է։ Նա ասում էր, որ մեզանից ամեն մեկի նպատակը պետք է լինի Աստծո որդու հետ հաղորդակից լինելը, Տիրոջ Հոգու հետ հաղորդակից լինելը, մեր կյանքի նպատակը պետք է լինի նրա որդու, նրա Սուրբ Հոգու հետ հաղորդակից լինելը։ Բայց վերջում գիտեք ինչ էր ասում, բայց ասի կա շատ սուր բան է, ասի կա շատ սուր բան է, շատ լավ բան էր ասում, իրականում այս օրերի մեջ մենք տեսնում ենք, որ շատ սուր բան է եղել հաղորդակցությունը Սուրբ Հոգու հետ, մարդիկ գիտեն, մարդիկ ասում են Աստված, բայց այդ կենդանի հաղորդակցությունը, որ լցնում է մեզ կյանքով, զորությունով, շատ քչերն են փնտրում այս հաղորդակցությունը, Սուրբ Հոգի անձը, նա ոչ միայն ուզում է սիրելի քույր եղբայրներ գա հանդիմանի մեղքի համար, գա մեր մեջ վերեստին ծնունդ առաջանի վերջանա, մկրտի մեզ լեզուներ խոսե, այլ նրա ներկայությունը մնա մեր կյանքի մեջ, առաջնորդի, լցնի, մեր հետ ունենա կենդանի հաղորդակցություն, որի մեջ է մեր հոգևոր կյանքը, առանց որի ես ու դու կդադարենք այն կենսուրախ, այն խինդ-խինդով լցված կյանք ունենանք, ինչպես այսօր մեր պատաններն են երկում իրականում խինդի և ուրախության մասին։ Երկրորդ Կորինթացի 13:13-ը ևս մեկ անգամ ուզում եմ ասել, մեր Հայր Աստուծո Հիսուս Քրիստոսի շնորհքը և Սուրբ Հոգու հաղորդակցությունը մեր ամենքի հետ լինի։ Եվ 9-րդը, սիրելիներս, որ ուզում եմ ասեմ, 9-րդը, վերջինը, սա օծությունն է, յուղը մեզ վրա, ինչպես մինուկտում էլ ասեցի, որ քահանաները օծվում են և ծառայում են, սա երկրի վրա ապրող մարդու վերի կարծես թե այդ Սուրբ Հոգու մոտիկանալու այս ճանապարհի վերին մի մակարդակն է, որ նա հասցնում է այստեղ հատուկ ծառայության համար։ Երբեմն ես տեսել եմ, որ հավատացյալներն ասում են, այս մարդու վրա օծություն կա, իր ծառայության մեջ, իր գործի մեջ, հստակ շեշտում են սա, հստակ ասում են, գիտեք, նրանք մկրտվեցին, նրանք լցվեցին Սուրբ Հոգով, բայց օրինակ Գովկարաքիլոս 13:2-ում, երբ ծոմի մեջ էին, աղոթքի մեջ էին, Սուրբ Հոգին հատուկ եկավ և ասեց, առանձնացրեք ինձ այս մարդկանց, նրա օծությունը, և հստակ կոնկրետ կարող ենք ասել, նպատակը, տեղը, անելիքը նա ասեց, օծությունը, երբ որ գալիս է Սուրբ Հոգին, գիտես, նա քեզ բարձրացնում է հատուկ կոնկրետ նպատակի համար, կոնկրետ տեղն է ասում, կոնկրետ ծառայության անելիքն է ասում, և իրականում մենք տեսնում ենք, որ երբ որ օծությունը գալիս է, սկսում է օծությունը առաջնորդել, սկսում է օծությունը խոսել, իրականում երբ որ օծությունը այդ ամեն ինչի մեջ, մենք տեսնում ենք, որ արդյունքը անհամեմատ ավելի է, զորությունը անհամեմատ ավելի է, արդնությունը անհամեմատ ավելի է, ինչի, որովհետև մենք հասել ենք կարծես թե Սուրբ Հոգու այս հրաշալի
մակարդակին օծությանը, որ նա բարձրացնում է իմ ու քո մեջից մարդիկ, ով կլցվեն, ով կոծվեն, ով իսկապես այդ յուղը կունենան իրաց վրա, եւ այդ Սուրբ Հոգու յուղը կարաշնորթի նրանց Աստուգործի եւ Աստծո ծառայության համար։ Հատու կարծես դու արժանանում ես ինչ որ բաժնի ծառայության, հանձնված պարտավորված ելով հանձնարարված մի ծառայության, որ նա քեզ ուղարկում է։ Եվ գիտես, դու չես քեզ ստիպելու, որ ինչ որ ծառայություն անես, ինչ որ տեղ գնաս, այ օծությունը իրականում առաջնորդելու է, օծությունը խոսելու է քո միջոցով։ Գնալու ես, ոտքը դնելու ես, տեսնելու ես մարդիկ ապաշարել են, գնալու ես, խոսելու ես, տեսնելու ես, որ եկեղեցի ածում, գնալու ես, խոսելու ես, տեսնելու ես մարդիկ քո խոսքով ինչ են արել, բժշկվել են, որովհետև տարբեր բաների մեջ Տերը մեզ օգտվում է, որպեսզի մենք իր փառքի եւ իր ավան համար ծառայենք։ Եկեք ասենք ալելույա Տիրոջը։ Եսայի մարգարեության մեջ 61-ի 1-ից 3-ը նույնպես Հիսուսը 10 ավետարանում ասես, որ Տիրոջ հոգին ինձ վրա է, նա ինձ օծել է, նա օծված ծառայության մասին է խոսում, նաև անելիքների մասին, չէ՞, աղքատներին, մնացածին, գերիներին ազատություն արձակելու։ Մենք տեսնում ենք, որ իրականում օծությունը որքան կարևոր է մեր հավատացյալների կյանքի մեջ, որ մենք ընդամենը չբավարարվենք ուղղակի լեզուներ աղոթելով եւ պարզենանք, որ մենք Սուրբ Հոգով մկրտված ենք, այլ Սուրբ Հոգու օծությունը անձամբ նկատում ես օծի, յուղով օծի, մեր շուրթերը, մեր լեզուն, մեր ձեռքերը, մեր ոտքերը, մեր միտքը, ամեն բան օծված իրի, եւ այն ժամանակ, ինչ որ դու, չգիտեմ, մարդկանցի չսովորես, այլ այն օծությունը, որ քո մեջ է, այն կարաշնորթի, այն կսովորեսնի, այն կուղի եւ այն կփառավորի Աստծո անունը։ Եկեք ասենք ալելույա Տիրոջը։ Եթե իրականում քրիստոնյաներս, մենք հավատացյալներս, կյանքում չզգանք Սուրբ Հոգու անձին, նրա այս բոլոր ճանապարհները, որ մեր կյանքի մեջ նա անցկացնում է, չքայլենք Սուրբ Հոգու հետ, ես ուզում եմ ասեմ, որ մենք շատ բաներ կկործանենք։ Ամեն բան սկսում է Սուրբ Հոգով, ինչպես ասեցի, նա մոտիկանում է անձամբ հանդիմանության համար։ Սուրբ Հոգին ինքը բերում է Քրիստոսին, Քրիստոսը ինքը տանում է Հորը, ամեն բանի սկիզբը սիրելու Քույր եւ Վայրը ինքը Սուրբ Հոգին է։ Իրականում ես ասում եմ, որ այսօր այս պատմից մենք սա հասկանանք, որ եթե մենք մտորվել ենք Փառք Աստծո ալելույա, ես շնորհավորում եմ, բայց ավելի ջանք եք եղան պիտի անենք շարունակելու քայլերը այն մնացած բոլոր ճանապարհների հետ Սուրբ Հոգու հետ միասին։ Սուրբ Հոգին իմ ու քո կողքին է, նա ազնվորություն է, եւ նա այսօր կամենում է, որ դու լցվես իր ներկայությամբ, որ իր հետ հաղորդակցություն ունենաս, որ Սուրբ Հոգին քեզ առաջնորդի, որ նա խոսի քո վերանով, եւ իրականում նա առաջնորդի քեզ ճշմարտության մեջ։ Եկեք ասենք ալելույա եւ ամեն։ Եկմա որ մենք կանգնենք աղոթքի, ես ուզում եմ քո մեջ լինի այս նպատակը, քո մեջ լինի այս ցանկությունը, որ Սուրբ Հոգի, ես ուզում եմ դու մոտիկանաս ինձ եւ շարունակես քո ճանապարհը, քո աշխատանքի կյանքի մեջ, ես ուզում եմ մնամ քո հոգու մեջ, ես ուզում թափվի քո անձրևները, ես ուզում թաթախվեմ քո մեջ, ես ուզում ներծծվեմ քո մեջ, ես ուզում դու արտահայտվես իմ կյանքի մեջ, ես ուզում եմ քո օծությունը իմ կյանքի մեջ խոսի, որովհետեւ ավետարանը Սուրբ Հոգու ծառայությունն է։ Եկեք ասենք ալելույա եւ ամեն։ Կամենք ոգի աղոթելու սիրելի Աստծո ժողովուրդ, ալելույա։